Ժողովուրդ, մեծ շնորհակալություն եմ այդնում, որ ներկայացել եք այսօր։ Ես ցանկանում եմ ձեր հետ խոսել ամիջական, ուղիղ, խոսել եմ բոլոր պրոբլեմների մասին, որը գոյություն ունի, որը բոլորիս մտահոգում է, և մենք պարտավոր ենք մեր երկիրը ազատ տեսնել, անկախ, ոնց որ և հարճակել ենք։ Հասկանում ենք, մենք մի խումբ մարդիկ լավ չեն գիտակցում, գիտակցում են, որ հավակներ են քանում, մրցակցություն է իշխանության համար և այլն, բայց ես ուզում եմ ձեզ հետ լինեմ անկեղծ և պարզ բացատրել, որ որևիցե մրցակցություն չկա, որևիցե խնդիր չունենք, ունենք լուրջ պրոբլեմ, շատ լուրջ պրոբլեմ, որ մենք կարող ենք դառնալ փախստական, եթե շարունակենք այս ձև մեր ամբողջ հանրությունը կողքից դիտորդի դերում, պաշտոնների, չգիտեմ խնդիրների, որ գործից կազատեն, չգիտեմ միշտ պրոբլեմներ կունենան, առանց գլխավոր խնդրի։ Գլխավոր խնդիրը նաեա, երեք Բրյուսելում հայտարարում են, որ Ադրբեջանը 86,600 քառակուսի կիլոմետր տարածք ունի, որտեղ և ընդգրկված է Ղարաբաղը։ Հայաստանը ճանաչում է այդ Ադրբեջանը, դա իր իրավունքն է։ Դրա համար, ես դրա մասին երկու տարիա ձեզ խոսում եմ, դրա ներկայացնում եմ ինչ խնդիրներ և ոնց պիտի լուծենք, բոլորը ստե նստած, ասում եք, դե գիտես, այն մեկը եկել է Նիկոլի մարդն, այն մենը եկել է, չգիտեմ, ում փրկի, ինչ անի, ինչ է կատարվում, իշխանությունը ընդհանրապես որևիցե արձագանք չունի այդ խնդիրներին, այսօր էլ ոչինչ չի ասում, ինչ է կատարվում, փորձում ենք բոլորս փրկիչ ձևանալ։ Իսկ փրկության համար կամ էլ ձևակերպել են հետևյալ ձև, պայքարել մինչև վերջ, ինչի համար, ինչ նպատակ ենք հետապնդում, այդ պայքարը դեպի ուր է տանում մեզ, ոչ ոք չի ասում, ինչի համար ենք պայքարում։ Ժողովուրդ, մեզ որևիցե պայքար պետք չի, մենք պետք է ապրենք, արարենք, ստեղծենք, ստեղծագործենք, երբ լինենք պաշտպանված։ Սա է մեր ապագան և մենք պետք է գնանք հեշտ ճանապարով։ Առաջերդին մենք պետք է ունենանք, ես ձևակերպեմ 5 կետերը, որոնք պետք է մեր երկրում անհապաղ կատարվի։ Դա մեր պաշտպանությունն է առաջերդին, որտեղ առանց պաշտպանության մենք ոչինչ չենք կարողանալու անենք։ Մենք պետք է հստակ ունենանք մեր պաշտպանությունը և ոչ թե խմբերով, ջոկատներով, այլ պրոֆեսիոնալ բանակով։ Երկրորդը դա մեր դեմոգրաֆիա վերականգնելն է, որ տնտեսությունը զարգացնենք, ծնելիությունը զարգտանք և կարողանանք դեմոգրաֆիա վերականգնենք։ Երրորդը դա մեր թոշակառուների խնդիրը լուծել, որ սոցիալական այս վիճակից դուրս բերել։ Երկիրը պետք է լինի զարգացող և ապագա ունենար և տնտեսությունը գործի։ Հակառակ դեպքում մենք չենք կարողանալու ստեղ ապրենք։ Հասկանում եք, սա խնդիր է, սա լուրջ պրոբլեմ է և մենք պետք է այդ պրոբլեմները լուծենք։ Եթե մենք չենք ցանկանում լուծենք և չենք կարողանում այդ պատասխանության տակ մտնենք, ուրեմն մենք կորցնելու ենք Արցախը։ Ես ձեզ բոլորին խնդրում եմ, ինչքան էլ կլինի անձրև, թե ամպեր, թե չգիտեմ ինչ, մենք պետք է պարտավորենք այսօր կանգնենք ստեղ և մեր խնդիրները պահանջենք, լուծումը ստանանք։ Հակառակ դեպքում ասում եմ, եթե մենք հավաքվել ենք, հավաքվելու համար թողեն գնանք, մենք ոչինչ չենք հասնելու։ Ես չեմ ուզում անընդհատ ճառեր ասեմ, համարյա բոլորի հետ հանդիպել եմ, այդ հանդիպումների ժամանակ ներկայացրել եմ այն տեսլականը, քանի որ քաղաքական խնդիրներ կա, ռազմական և այլ, ես չէի ցանկանա մեր հակառակորդը ամբողջը լսի, ինչի մասին ենք խոսել, ինչի մասին ենք քննարկել։ Ես հատուկ որևիցե ձայնագրություն, որևիցե խնդիր թույլ չեմ տվել, որ լինի, որ մենք կարողանանք հանգիստ քննարկենք և խնդիրների լուծումը գտնենք։ Բայց այն բոլոր հարցերը, այն բոլոր խնդիրները, որը ես ձեզ ձևակերպել եմ 5 կետից բաղկացած, ոնց որ ասել եմ 100 օրում պետք է կատարենք։
Եթե մեզ տան այդ հնարավորությունը, եւ մենք պահանջենք այդ հնարավորությունը մենք ստանանք, մենք պետք է դա 100 օրում կատարենք, հակառակ դեպքում դա դառնալու է, որ մենք սուտասանենք հերթական բոլորի նման։ Դա համար ես վստահ եմ, որ դա կատարելու ենք եւ գնալու ենք այդ ճանապարհով։ Երկրորդ խնդիրը կա, որ ոմանք ձևակերպում են, որ մենք այո թող գան, անեն եւ չգիտեմ եւ այլ կամ ուժայինը չպետք է տանք։ Եթե ուժայինը չկա, մեր պաշտպանությունը չկա, մեր ներքին խնդիրները չեն կարող կարգավորենք, ապա հարցածակում ես ինչ ակացեմ պաշտոն ստանալու, իսկ պաշտոն հետա չի հետաքրքրում, ես գալիսեմ ձեզ ծառայելու, անկեղծ ձեզ ծառայելու, հնարավորությունը կստեղծվի, կծառայենք ձեզ եւ երկիրը կտանենք ճիշտ ճանապարհով եւ ապագա կունենանք Արցախում, կլնի հայեցի, կլնի անկախ եւ մենք մեր ապագան մեր ձեռքում կլնի, ոչ թե ճշնամուն։ Սա է իրականությունը։ Դրա համար ես խնդրում եմ բոլորիդ, որ մի մարդունման կարգ ու կանոն պահենք, չփորձենք խախտենք, բրավակատերներ չլինեն մեջներ հետ, որ փորձեն խարդավակներ անեն, որտեղ մենք ինչքան է դժվար լինի, անձրև լինի, երկար ենք կանգնելու եւ պարտադրելու ենք այն բոլոր խնդիրները լուծվի, ինչի համար մենք դուրս ենք եկել։ Դրա համար խնդրում եմ, որ համբերություն ունենաք, համբերատար լինեք եւ չջղայնանաք, կարողանանք այդ խնդիրները լուծենք։ Եթե մենք այսօր չենք կարողանում այդ խնդիրները լուծենք, ապա ապագայում ընդհանրապես չենք կարողանալու այդ խնդիրները լուծենք։ Եվ արցախցիներին բոլորին խնդրում եմ, նրանք ովքեր տներում, ովքեր իրանց խոհանոցներում են խոսել այս 3-4 տարին, դուրս գան եւ կանգնեն մեր հետ այստեղ եւ պահանջեն այդ խնդիրների լուծումը։ Խնդրանքս դա է բոլորիդ եւ ուրախ եմ, որ կարողացել եք չնայած այս դաժան եղանակներին հավաքվել, մի բռունց դառնալ եւ այդ խնդիրները, որ մենք կարողանանք ձևակերպենք, ներկայացնենք, մի քիչ հետո կներկայացնեն նամակը, ձեր կողմից ձևակերպված կհաստատվի, կընդունեք եւ կընտրենք պարլամենտի նախագահին, որ գա 2-ի եւ ներկայացնեն նախագահին, որ որոշում կայացնի։ Այդքանը, շնորհակալություն բոլորիդ։ Առայժմ հայտարարություն հավաքի մասնակիցների անունից։ Հայտարարություն. Արցախի ժողովուրդն է իր ճակատագրի իրավատերը խորագրով հանրահավաքի մասնակիցների։